Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք գիտեք, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում ձեզ նույնպես տալով հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը։ Ձեր հարցերով կարող եք զանգահարել 54 89 34 հեռախոսահամարով կամ գրել մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.gov.tv.am հասցեով։ Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկով նշվում է լիմֆոմայի դեմ պայքարի համաշխարհային օրը, և այս առիթով մենք տաղավար ենք հրավիրել Մարինե Մելիք Անդրեասյանին, Արյունաբանության կենտրոնի մեծահասակների բաժանմունքի վարիչ և Մղթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի Արյունաբանության ամբիոնի դասախոս։ Նորից ասեմ, հեռախոսահամարը 54 89 34, եթե ունեք հարցեր, զանգահարեք։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Այս օրը ինչ որ ձևով նշվում է մեզ մոտ որպես Արյունաբանության կենտրոն, դուք ինչպես եք անդրադառնում սովորաբար կամ գուցե այս տարի։ Ընդհանրապես միջազգային առողջապահության ասոցիացիայի կողմից ընդունված այդ օրերը, մենք աշխատում ենք ինչ որ մի ձևով նշենք, ուղղակի լիմֆոմայի վերաբերյալ, ասեմ անկեղծ, ոչ մի անգամ այդ օրը չի նշվել մեր կողմից, և շատ շնորհակալ ենք և ասոցիացիային, և ձեր հեռուստաընկերությանը, որ դուք առիթ եք ընձեռնել, որպեսզի մենք ավելի քան խորը մտածենք այդ ուղությամբ, և հետագայում այդ օրը իհարկե կնշվի։ Ուղղակի մենք մի թեթև ունենք մեր բացատրությունը, և նսեմ որոշ հանգամանքներ, երևի բոլորը արդեն կիմանան և շուտով կիմանան, որ մեր կենտրոնը մի մեծ իրադարձության առջև է կանգնած, շուտով մոտակա օրերին սպասվում է մեր կենտրոնի բացում, վերջապես Արյունաբանական կենտրոնը կունենա արտակարգ և կահավորում, և դիագնոստիկ հնարավորություններ, և գեղեցիկ շենք, որը որ հնարավոր եղավ իհարկե մեծ օգնությունների շնորհիվ, դա առաջի հերթին և միջազգային բանկն է, և մեր կառավարությունը, առողջապահության նախարարությունը շատ օգնություն է ցուցաբերել նվիրիրկյանք և առաջի տիկին հարգելի։ Դրա համար հիմա մենք սպասում ենք այնպիսի մի մեծ տոնի, որ թող ներող լինեն մեր բոլոր այն հիվանդները, որոնք որ լիմֆոմայով են տառապում, որ իրենց օրը այս անգամ անտեսվեց մեր կողմից։ Իհարկե, որպես բուժող բժիշկ, ձեզ համար էլ և մեծ տոն է սպասվում, և մեծ իրադարձություն Արյունաբանության կենտրոնի նոր մասնաշենքի, նաև Ոսկրածուծի փոխպատվաստման կենտրոնի բացման արարողությունը, իհարկե, բայց լիմֆոմային քիչ ենք անդրադառնում, այնուամենայնիվ ունենալով նաև այն հստակ փաստը, որ լիմֆոման ամենաշատ տարածված հիվանդություններից է, ճիշտ է։ Այո։ Ինչ վիճակագրություն կա աշխարհում և մեզ մոտ, և ինչ վիճակ է այս տեսակետից Հայաստանում, այսինքն մենք անհանգստանալու տեղ ունենք, թե մեր թվերը համեմատական են աշխարհի թվերի հետ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ ընդհանրապես որպես արյունաբաններ մենք զբաղվում ենք և արյան համակարգային հիվանդություններ են, դա մի մեծ խումբ է կազմում, որը որ բաղկացած է տարբեր մեր հիվանդություններից, և մենք ունենք այլ պրոբլեմներ, դասակավարունություններ, համակարգման խանգարումներ։ Լիմֆոմաները մտնում են արյան համակարգային հիվանդությունների շարքի մեջ և թվի մեջ, և կարող եմ ասեմ, որ վերջի տարիներին մոտավորապես մենք ունենք 1.5 անգամ հիվանդացության աճ։ Դա յուրաքանչյուր տարի մեզ մոտ ախտորոշվում է օնկոհեմատոլոգիական հիվանդություններով, տարբեր օնկոհիվանդություններով մոտավորապես 500 հիվանդ, որոնցից բավականին մեծ տոկոսն է կազմում լիմֆոպրոլիֆերատիվ հիվանդությունները և մասամբ լիմֆոմաները։ Այս պահին, դե ես հետո ավելի մանրամասն կանրադառնամ, որ լիմֆոմաների տարատեսակներն էլ շատ տարբեր են լինում։
այո, կանրադառնալուց հետո, բայց կարող եմ ասեմ, որ այս պահին Խոչկինյան լիմֆոմայով մեզ մոտ հսկողության տակ են գտնվում 357 հոգի, ոչ Խոչկինյան լիմֆոմայով 480 հոգուց ավել։ Դա բավականին մեծ թիվ է կազմում փոքր հանրապետության համար։ Միջինը մոտավորապես 100,000 բնակչության վրա 3-4-ից 3-6 դեպք 100,000 բնակչության վրա։ Դա չեմ կարող ասեմ, որ մի շատ բարձր թվեր են հիվանդացության, դա կազմում է միջին եվրոպական ստատիստիկայի միջին թվերի սահմաններում։ Ցավոք սրտի այստեղ մենք միջին եվրոպական ստատիստիկայի մեջ ենք, այո։ Բժշկուհի, դուք ինչի հետ եք կապում հիվանդացության բարձրացումը, դա կապված է ախտորոշման ավելի ժամանակակից մեթոդների կիրառելիության հետ, թե իսկապես հիվանդների թիվն է ավելի մեծացել, ասենք թե, չգիտեմ, էկոլոգիական հիմնախնդիրներով պայմանավորված է։ Մի քանի գործոն կարող եմ այստեղ ասեմ, իհարկե չի կարելի անտեսել ձեր ասած վերջի էկոլոգիայի վերաբերյալ այդ փաստերը, բայց մյուս կողմից էլ կարող եմ ասեմ ավելի ճշգրիտ ախտորոշում ի շնորհիվ նորագույն վերջի տարիներին կիրառվող տեխնոլոգիաների, այո, ճշգրիտ, որովհետև առաջ ասում էին, դե ուռուցք է։ Ինչ տեսակ դա ուռուցք է, ինչ է նա իրենից կերացնում և ինչպիսի բուժում է նա պահանջում, դժվարանում էին ասել, ինչպիսին է տարածվածությունը, նույնպես դժվարանում էին ասել, հիմա և ախտորոշիչ, և ֆունկցիոնալ, և ախտորոշիչ, և գիտեք, ես ուզում եմ ասեմ, որ առաջ, բավականին հաճախ ենք լինում միջազգային կոնգրեսների, բավականին հաճախ հետևում ենք, որովհետև արյունաբանությունն այնպիսի բնագավառ է, որ եթե դու չքայլես ժամանակի հետ, դու հետ ես ու դու անվերադարձ հետ ես։ Բժշկությունը ընդհանրապես, բայց շատ արագ է զարգանում և արյունաբանությունը, և կոնգրեսներին, Եվրոպայի արյունաբանների ասոցիացիայի կոնգրես խոշոր կոնգրեսներ էին լինում ամեն տարի, և չեմ կարող ասեմ, որ շատ վաղուց մենք նայում ենք քմծիծաղով և ասում ենք, շատ լավ է, լավ է թեորետիկ իմանալ, բայց ցավոք սրտի պրակտիկ կիրառում Հայաստանում, դա դեռևս դա մեզ այնքան տիեզերքային էր թվում այդ հեռավորությունը, որ մենք դա պետք է ախտորոշենք, այո, այդ ճշգրտությունը, որից կախված է և բուժման էֆեկտիվությունը, այսօրվա օրով իշնորիվ իհարկե և այն բոլոր կազմակերպություններին, որոնց ես արդեն թվեցի, և իհարկե միանշանակ իշնորիվ մեր տնորենին, պրոֆեսոր Դաղբաշյանի ջանքերին, մենք նախքան կենտրոնը բացելը արդեն ունենք այնպիսի տեխնոլոգիաներ, այնպիսի մենք ունենք, այո, հագեցված լաբորատորիաներ, որոնք անում են և իմունոֆենոտիպավորում, և ցիտոգենետիկ յուրաքանչյուր հետազոտություն, որը որ արդեն ամոչի, երբ որ քո հիվանդը գնում է դուրս և դու տալիս ես իր դոսիեն, ես ասում ես, խնդրեմ, տար, որտեղ ուզում ես տար, ստուգվի նորից և կհամոզվես, որ այստեղ մակարդակով և այնտեղ զարմացած ասում են, վայ, այսքանը Հայաստանում են արե, հասկանում եք, և ուզում եմ ասեմ, այդ դրա հետ էլ է կապված հիվանդացության աճը, որովհետև ճշգրիտ կարողանում ես ախտորոշում դնել։ Այո, բժշկուհի, անդրադառնանք հենց բուն հիվանդությանը, դուք նշեցիք, որ լիմֆոման, լիմֆատիկ հանգույցների հետ կապված խնդիր է, ինչ խնդիր է, ինչ է տեղի ունենում, կա ինչ-որ սահմանում լիմֆոմայի համար, և եթե այս հիվանդությունն ունի դասակարգում, խնդրում եմ ներկայացրեք նաև տեսակները։ Ուրեմն, որպիսի պարզ լինի, ես ասեմ, որ արյունաբանության համար օրգան թիրախները, դա ռետիկուլային դատելյալ համակարգն է, որի մեջ մտնում են ավշային հանգույցները, լյարդը, փայծախը և իհարկե արյուն արտադրող գործարանը, ոսկրածուցը։ Լիմֆոմաները, դա ոսկրածուցից դուրս սկսվող հիվանդագին ինչ-որ մի լիմֆոմա պրոցես է, որը որպես օրենք հիմնականում եմ ասում, որովհետև ոչ 100
տոկոս դեպքերում հիվանդագին պրոցեսը սկսվում է որևէ ավշային հանգույցում։ Եվ քանի որ հոգեհարազատ են այդ թվարկած իմ օրգանները ավշային հանգույց, լյարդ, փայծաղ և ոսկրածուծ, առաջնահերթ տարածումը գնում է այլ ավշային հանգույցներով, գնում է արդեն փայծաղի ախտահարում, լյարդի, ոսկրածուծի։ Այսինքն հնարավոր է մեկ հիվանդությունը սկսվի եւ շարունակվի մեկ այլ հիվանդություն։ Ոչ, ոչ թե նա կարող է, նա անպայման առաջնակի օջախ պետք է ունենա։ Այդ առաջնակի օջախից նա կարող է տարածվի։ Այդ տարածումը գնում է հիմնական այն օրգանները, որոնք որ ես ձեզ թվարկեցի։ Իսկ սկսվում է որևէ մի ավշային հանգույցում, պատճառները շատ տարբեր են, բայց հիմա չեմ ուզում ձեր ժամանակը տարբեր թեորիաների հանդիպող պատճառներին անդրադառնանք, ասենք թե ժառանգական գործոնը կամ ինչ-որ ժառանգական նախատրամադրվածություն բոլորիս մեջ մեզ մոտ կա։ Դա լատիներեն կոչվում է locus minoris resistentia։ Մեր յուրաքանչյուր ազգ ունի, չէ՞, ասում են, ժողովուրդը շատ հոհեմ եւ շատ խելացի է, հայերը ունեն թույլ կետ։ Այդպիսի արտահայտություն, այդ թույլ կետը, որը որ տարիներով լսում են եւ դեր պապերն էին ասում, դա փաստորեն գիտականորեն կոչվում է թույլ կետը, դա գենետիկորեն նախատրամադրվածություն, այսինքն այն locus minoris resistentian, բայց միայն գենետիկական նախատրամադրվածությունը չի կարող առաջացնել հիվանդություն։ Գենետիկական նախատրամադրվածության վրա պետք է կողքից ֆենոտիպ է դա կոչվում, այսինքն մեր շրջակա միջավայրը, մեր ամեն ինչով, արևով, ուտելիքով, էկոլոգիայով, տարբեր-տարբեր վնասարար նյութերի ազդեցությունով, ստրեսով, որից իջնում է դիմադրողականությունը եւ գնում է անկում իմունային համակարգի, եւ ինչ որ մի բան, որը որ արդեն ներսում նախատրամադրվածությունը կա, սկսում է աճել։ Սկսում է աճել, ես ինչպես ասեցի, որևէ հիմնականում, որևէ ավշային հանգույցում։ Այո։ Իսկ ինչպեսի դասակարգման է ենթարկում լիմֆոմա հիվանդությունը։ Լիմֆոմա հիվանդությունների դասակարգումը կախված է նրանից, թե այդ, մասան, այդ ռուսկային մասան, որ բջիջներն են կազմում, եւ ըստ դրա դասակարգվում են Հոջկինյան լիմֆոմաների եւ ոչ Հոջկինյան լիմֆոմաների։ Բժշկուհի, հիմա ներկայացնենք այդ երկու խմբերը, Հոջկինյան եւ ոչ Հոջկինյան լիմֆոմա կոչվող հիվանդությունները։ Ուրեմն երևի մեր հեռուստատեսողներին կհետաքրքրի ամենակարևոր հարցը, այ մենք խոսում ենք ինչ-որ տերմիններ ենք ասում, բայց ինչից է սկսվում այդ հիվանդությունը, ոնց, ինչից մարդը պետք է մտածի, որ իր մոտ կարող է պատահի կալ լիմֆոմա, եւ ինչ գանգատներն է պետք է ունենա։ Ուրեմն շատ դեպքերում հիվանդները նկատում են պարանոցային, անոթային, աճուկային շրջանում ինչ որ ուռուցկա նման գոյա, որը չի ցավում, ոչ մի նեղություն չի տալի, շատ հաճախ նրանք հայտնաբերում են պատահական այդ գոյացությունը, եւ դա բացարձակապես իրանց տեղեկ չի տալի, որպեսզի նրանք դիմեն բժիշկներին եւ ինչ որ հետազոտություններ անցնեն։ Բայց տարիների ընթացքում կամ ինչ որ կար ժամանակում նկատվում է, եթե այդ գոյացությունը սկսում է մեծանալ, եթե այլ տեղերում է սկսում այդ, հետո հիվանդը կարող է արդեն զգա ինտոքսիկացիայի որոշ նշաններ, այսինքն ջերմության բարձրացում, մի թեթև խոր կարող է լինի, ինչը ավելի բնորոշ է Հոջկինյան լիմֆոմաների ժամանակ, առատ քրտնարտադրություն, նամանավանդ գիշերները։ Դա արդեն պետք է առաջի այն զանգը լինի, առաջի նահազանգը լինի, որ հիվանդը պետք է անպայման դիմի բժշկի, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ շատ դեպքերում դա լիովին բուժելու եւ բուժվելու հնարավորությունը լինում է նրանից, ինչքանով շուտ հիվանդը դիմել է բժշկին եւ որ շրջանում է հայտնաբերվել հիվանդությունը։
Այո, բժշկուհի, իսկ ձեր նշած մարմնի ջերմաստիճանը, որ կարող է ախտանշաններից մեկը լինել, ինչ-որ սպեցիֆիկ ջերմաստիճան կա թե անբացատրելի ջերմություն, որ մարդը բացարձակապես ոչ հազում է, ոչ փռշտում է, պրակտիկորեն վաճիցկում, բայց յուրաքանչյուր օր նրա մոտ կարող է երեկոները նկատվի ջերմության վարձածում, ինչ-որ բավական ժամանակ։ Դե գիտեք ինչ կա, դա չի նշանակում, որ յուրաքանչյուր ջերմության վարձածումը գնահատվի որպես լիմֆոմա, դա կոմպլեքսային գնահատում է, այսինքն դա նշաններից մեկն է, որ եթե մեկ ամիս, ասենք թե 20 օր, մեկ ամիս, մեկ ու կես ամիս ու հիվանդը դիմել է բժշկի, բժշկը ստուգել է թոքերում, առանձնապես ոչ մի պրոբլեմ չկա, եթե նա չի հազում, չի փռշտում, ուրեմն նա կարիք ունի մի քիչ ավելի մանրամասն հետազոտման, եթե ինֆեկցիոնիստները, որով բոլոր ինֆեկցիաները ժխտել են, եթե ժխտվել է տուբերկուլյոզը, ուրեմն անբացատրելի ջերմությունը պետք է, անբացատրելի տենդը պետք է իր բացատրությունը գտնի, եւ շատ դեպքերում դա չի նշանակում, որ բոլոր անբացատրելի տենդերը դա լիմֆոմայով հիվանդներ են, բայց շատ դեպքերում դա լինում է արյունաբանին դիմելու առաջին գանգատներից մեկը, առիթը նամանավանդ, եթե իսկ բժիշկները բավականին տեղեկացված են այս հիվանդությունների վերաբերյալ, առաջի բժիշկը ում որ նա դիմում է, եթե նա պատահական հայտնաբերեց ավշահանգույցների մեծացում կամ փայծախի մեծացում կամ թոքերում կրծքավանդակում կա ավշային հանգույցների մեծացում, դա արդեն այնն է, որ պետք է ուղարկել արյունաբանի մոտ հետազոտման նպատակով։ Այո, մինչ այն, թե ինչ հետազոտություններ են անցնում եւ ինչպես է որոշվում որ տիպն է լիմֆոմայի, կարդամ մեր հեռուստադիտողի հարցը, որ ստացանք այստեղ, ասում է, մեզ գրում է Արմինե Կարապետյանը, ասում է, ես 2.5 տարի առաջ մեկ անգամ տեսա, որ պարանոցիս աջ հատվածում փոքր գնդիկ է շոշափվում, անկեղծ ասած այդ տարիներին ես շատ ծանրաբեռնված էի աշխատում եւ միշտ հոգնած էի լինում, դիմեցի մեր տեղամասային պոլիկլինիկա եւ բժիշկները զննեցին, ասացին, որ անհանգստանալու ոչինչ չկա, մեկ-երկու օր չանցած դա անհետացավ, ասում է, բայց ես այդ հատվածում հիմա զգում եմ ինչ-որ դիսկոմֆորտ, ոչ թե կոնկրետ ցավ եմ զգում կամ նման գնդիկ եմ շոշափում, այլ պարզապես անընդհատ զգում եմ պարանոցիս աջ հատվածը, հնարավոր է դա ինչ-որ բանի մասին հուշի։ Քիչ հավանական է, որովհետև եթե կա իրոք ինչ-որ պրոբլեմ կախված լիմֆոմայի հետ, նա ինստինկտյան չի անցնում, նա ընդհակառակը նկատվում է այդ շոշափված հանգույցի մեծչափերի մեծացում։ Ուզում եմ միանգամից ասեմ, որ ավշային հանգույցները չէ, որ դա առաջի պատնեշն է բոլոր ինֆեկցիաների նկատմամբ, նամանավանդ պարանոցային շրջանում, յուրաքանչյուր փչացած ատամը, յուրաքանչյուր պրոբլեմ կոկորտի հետ կապ, յուրաքանչյուր ինչ-որ լնդի պրոբլեմ, և դա նորմալ ռեակցիա է ավշային հանգույցների, որովհետև նրանք պատնեշ են ստեղծում, որպիսի այդ ինֆեկցիան հետագայում չտարածվի այլ լիմֆատիկ համակարգ, և դա իսերասո ճիշտ գնահատեք, որ մի փոքրիկ ավշային հանգույցը դա դեռ լիմֆոմա չի, խոսքը գնում այն դեպքում, այն բանի մասին, որ երբ չկա տեսանելի առաջնակի ինֆեկցիայի օջախ այդ ռեգիոնում, երբ չկա որևէ, և կա կայուն մեծացում, չափերի մեծացում, և արդեն ավելանում են այլ գանգատները, այն նորեն ժամանակ կարելի է մտածել ավելի լուրջ հետազոտման, իսկ փոքրիկ ավշային հանգույցները դա նորմալ ռեակցիա է օրգանիզմի, շատ հավանական է ինչ-որ պրոբլեմ է եղել ընդի կամ ատամի հետ կապված, այդ գեղձը եղել է ռեակտիվ լիմֆադենի, հետո նա փոքրացել է, անցել է, հիմա դիսկոմֆորտ միգուցե հիշողություն, չեմ կարծում, որ այդ ուրախություն ձեզ հարգելի հարց տվող, ես չեմ կարծում, որ դուք կարիք ունեք մեզ մոտ ինչ-որ հետագա հետազոտումների։ Շատ լավ, բժշկուհի, եթե ձեր նշած ախտանշաններով, ասենք թե մեկ ամիս շարունակ մարդը ջերմում է անընդհատ անհասկանալի պատճառով, հետազոտվել է եւ այլն, ոչինչ չի հայտնաբերվել, եւ լիմֆատիկ հանգույց, ասենք թե մի որևէ լիմֆատիկ հանգույց շոշափվել է, եկել է արդեն արյունաբանության կենտրոն, եկել է ձեզ մոտ, խնդրում եմ ասեք,
ինչ հետազոտություններ են անցնում մարդիկ այս դեպքում, ձեր նշած այդ լավագույն տեխնիկայի հնարավորություններով, որ հիմա մենք ունենք, և ինչպես է ի վերջո կատարվում ախտորոշումը, ինչպես եք դուք դիագնոզը դնում, սա այս տիպի լիմֆոման է, մյուս տիպի Հոջկինյան, ոչ Հոջկինն ինչ է, ինչ որ մարդու ազգանուն է, թե… Այո, ուրեմն այդ միանգամից պատասխանեմ ձեր վերջի հարցին, իսկ հետո անդրադառնամ նախորդներին. Ուրեմն, քանի որ այդ հիվանդությունների ժամանակ հյուսվածկաբանորեն հայտնաբերվում են հատուկ բջիջներ, որոնք որ Ռիչտերնբերգ և Հոջկին, դա այն գիտնականների անուններ են, որոնք որ առաջի անգամ նկարագրել են նման բջիջներ այդ հիվանդությունների ժամանակ, դա ազգանուն է, բացարձակապես ոչ մի բանի մասին այսպես չխոսացող։ Այո։ Հիմա ձեր նախորդ հարցը, ինչպես ենք ախտորոշում, դա կոմպլեքսային ախտորոշում է, բայց միանգամից ուզում եմ ասեմ, որ լիմֆատիկ ավշային հանգույցների պաթոլոգիայի ժամանակ և իրավաբանորեն և ճիշտ գրական գիտությամբ ախտորոշումը հիմնվում է կոմպլեքս հետազոտությունների վրա, որի մեջ պարտադիր պետք է մտնի այդ ավշահանգույցի կամ որևէ հյուսվածքի, հյուսվածկաբանական, առաջ մենք ասում էինք միայն հյուսվածկաբանական, այ հաջորդ փուլը, որին որի մասին ես մի թեթև ասեցի, որ նոր տեխնոլոգիաներ, որոնք որ մեզ թվում էր առաջ դա հնարավոր չի, իսկ հիմա նաև իմունոհիստոքիմիական, իմունոֆենոտիպիկ և ցիտոգենետիկ հետազոտությունների հիման վրա, միայն այդ հետազոտությունները կարող են թույլ տան ճշգրիտ, ոչ սուբյեկտիվ, որովհետև գիտեք, երբ որ մանրադիտակի տակ նայում է մորֆոլոգը, նայում է հյուսվածկաբանը, մի քիչ նա ինչքան էլ բարձր մակարդակի պրոֆեսիոնալ լինի, նա մի քիչ գնահատական է այդ բջիջի, դա այն ինչ բջիջ է նա տեսնում, արդեն նյուանսներով, ստորաբաժանումներով ոչ միշտ հնարավոր է, իսկ արդեն իմ թվարկած այս մեթոդները թույլ են տալի, որովհետև յուրաքանչյուր հիվանդագին բջիջ իր մեմբրանայի վրա կրում է իր անտիգենային կազմը, և իմունոհիստոքիմիան, իմունոֆենոտիպավորումը, ցիտոգենետիկան ստույգ թույլ են տալի դիֆերենցել, դա B բջիջ է, թե T բջիջ է, այդ B բջիջը, եթե նա B բջիջ է, որ B բջիջն է, դա հասուն բջիջ է լիմֆոցիտ, դա անցման շրջանում է, դա պրոլիմֆոցիտ է կամ ինչ-որ, թե դա ամենա չհասունացված լիմֆատիկ ավշային համակարգի, այդ ամենը հնարավոր է իրականացնել Հայաստանում, այդ ամենը հնարավոր է, գործընթաց է բժշկուհի, այդ ախտորոշման գործընթաց, այսինքն մարդը պետք է մի քանի օր սպասի պատասխան, գիտեք, զուգահեռ դրա, ինչպես օրենք զուգահեռ, երկու ուղղությամբ է միանգամից գնում հետազոտությունը, մի ուղղությունը դա ճշտել ավշային հանգույցը ինչ կառուցվածքի է և ճշտել որ տարատեսակն է, երկրորդը ճշտել հիվանդության շրջանը, այսինքն տեսնել տարատվածությունը, պարտադիր անկախ նրանից մեկ ավշային հանգույց կա մեծացած թե երկու, պարտադիր պետք է բոլոր ստուգումը կատարվի բոլոր այն զոնաներով, որտեղ կան ավշային հանգույցներ, այսինքն դա պարանոցի շրջան, դա կրծքավանդակ, դա որովայնի խորոջ, դա այո, որովհետև կրծքավանդակի ավշահանգույցը ոչ մի ձևով բժիշկը չի կարողանա ախտորոշի, ուրեմն պետք է հնարավորության դեպքում, դե սկսում են ռենտգեն հետազոտությունից, բայց հնարավորության դեպքում իհարկե համակարգչային շերտագրում, ավելի մանրամասն, ավելի հետազոտություններ, որոնք իսկ արյան պարզ հետազոտությունը դրա մասին ինչպես է հուշում, որ անցնեն արդեն ավելի այդ խորը հետազոտությունների, արյան հետազոտությունը, ես ձեզ ասեմ, լեյկոցիտները ինչ որ փոփոխության այդ, ես ձեզ պատասխանեմ, ընդհանրապես արյան բաղադրիչ մասի էական փոփոխություններ, որով որ բժիշկը միանգամից կարող է արդեն ասի, որ այստեղ կա արյան համակարգային հիվանդություն, լինում է այն դեպքերում, երբ որ հիվանդությունը սկսվում է ոսկրածուծից,
Այսինքն արուն արտադրող գործարանը դուրս է մղում արդեն ինչ որ հիվանդագին բջիջներ կամ հասուն բջիջներ, բայց քանակապես ավելի շատ։ Եվ մենք միանգամից էլեմենտար արյան անալիզով կարողանում ենք ինչ որ ասել, որ այո, գիտեք, այստեղ պետք է, այստեղ լուրջ հիվանդության պրոբլեմ կա։ Ես այստեղ նշեցի, որ հիվանդությունը սկսվում է էքստրամեդուլյար, այսինքն որևէ ավշային հանգույցում, հազվադեպ փայծախում, շատ հազվադեպ այնտեղ, որտեղ կա ավշային հանգույց, և ոսկրածուծը դեռ նորմալ է աշխատում, նա լյովին լիարժեք կատարում է իր ֆունկցիան, և մենք կարող ենք արյան ընդհանուր քննությամբ ոչ մի բան չստանանք, ոչ մի փոփոխություն, դա սխալներից մեկն է, որ հիմնականում պրոբլեմ է, ուղարկում են ավշահանգույց, նա գնում է, հանձնում է ինչ-որ շրջանում, կամ ոչ եմ ուզում բացարձակապես, ինչ-որ մի հիվանդանոցում կամ պոլիկլինիկայում, նա հանձնում է արյան քննություն, արյան քննության տվյալները բոլորը հարաբերական հանգիստ են, և արդեն բոլորը հանգիստ հայտնում են, չէ, տվյալները նորմալ է, չի կարող պատահի, եթե քո արյան տվյալները նորմալ է, ուրեմն ոչ մի լուրջ բան կարող, ավելի էական բան կարող է չլինի, ոչ լիմֆոման չի տալի սկզբնական շրջաններում, ախտորոշման ժամանակ պրակտիկորեն մոտավորապես 60-70% հիվանդները ոչ մի փոփոխություններ արյան ընդհանուր քննության մեջ մենք չենք հայտնաբերում, կարող է նաև մի թեթև բարձացում կարող է այն էլ չլինի։ Բժշկուհի, վերջո այդ Հոչկինյան լիմֆոմա կոչվածը այն դեպքն է, երբ այդ հիստոլոգիական հետազոտության ժամանակ բջջաբանական հայտնաբերվում են Հոչկինի հայտնաբերած բջիջները, իսկ ոչ Հոչկինյան ժամանակ դա այնտեղ մի քիչ ավելի բարդ, այո, որտեղ կա հայտնաբերվում են իրարից, ինչով են տարբերվում, հնարավոր է մեկն անվանել ավելի այսպես ասենք թեթև հիվանդություն, հա, ժողովրդական լեզվով միսովոր, եթե խոսենք ժողովրդական լեզվով, գիտեք ինչպես է, դա նույնն է, ինչ որ ասում ենք մենք միրգ, տանց թե խնձոր։ Շնորհակալություն, հիմա անցնենք այն հատվածին, որ ես հաղորդմանը նախապատրաստվելուց կարդացի Էպշտեյն-Բարի վիրուսի մասին։ Սա ինչ է, սա ինչ կապ ունի լիմֆոմայի հետ, և եթե մարդ լսում է վիրուսի մասին, միանգամից մտածում է, որ վարակելիություն կարող է լինել, կբացատրեք։ Ուրեմն Էպշտեյն-Բարի վիրուսը շատ հաճախ լինում է զուգահեռ լիմֆոպրոլիֆերատիվ հիվանդությունների հետ, բայց դա բացարձակապես նրա մասին չի խոսում, որ եթե մարդու մոտ հայտնաբերվել է Էպշտեյն-Բարի վիրուսը, ուրեմն այդ մարդը 100% հիվանդ է ինչ-որ արյան համակարգային հիվանդությունով, ուղղակի մեր հիվանդների մոտ, ցածր իմուն համակարգով հիվանդների մոտ շատ հաճախ հայտնաբերվում է զուգահեռ Էպշտեյն-Բարի վիրուսակրություն, և դա այն վիրուսը չի, դա որը, որ այդ մարդը բացարձակապես վարակիչ չի հիմնականում, և այդ վիրուսը չի կարող պատճառ լինել ավշային հանգույցի ախտահարման և խնդրի առաջացման։ Գիտեք ինչ կա, քանի որ չկա մեկ վերջնական պատճառ այդ հիվանդությունների գոյացության մեջ, համարվում է, որ Էպշտեյն-Բարի վիրուսի վիրուսակրությունը և հանդիպում վիրուսի հետ, այդ հիվանդները դասվում են ռիսկի խմբի մեջ, բայց ոչ թե նրանք հիվանդ են։ Բժշկուհի, ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժշկուհի ջան, ուրեմն ես մեծահասակ եմ, 70 ամս տարեկան ունեմ, ինձ մոտ երևի մի 30 տարի ծնոտի տակի գեղձերս միշտ ուռած են, ու ես չեմ մանում, դա որպես հիվանդություն դիտեմ, թե որպես ուղղակի այդպիսի բնությունն է, բայց մինչև այդ ես չէի նկատել, իսկ ես մի քանի տարի է դա այդ ուռածը մնում է, և չի անցնում, կոշտ է, և կոշտ այդուստեր են։ Շնորհակալություն, բժշկուհի, ես ավելացնեմ հարցին, կա ինչ-որ վիճակագրություն, թե հատկապես որ տարիքում է հիվանդությունը ավելի շատ արտահայտվում, այսինքն եթե 70-ն անց է առաջնային հայտնաբերում, հավանականությունը մեծ է այս դեպքում հիվանդության, թե սկսենք նրանից, որ այստեղ որոշ չափով տարբերություն կա Հոչկինյան և ոչ Հոչկինյան լիմֆոմաների մեջ, որովհետև Հոչկինյան լիմֆոմաների համար բնորոշ է ավելի հիմնականում իհարկե
իհարկե դա ավելի երիտասարդ հասակը, դա հիմնականում 18-20-ից մինչև 40-45 տարեկան մարդիկ են, ոչ Խոչկինյան լիմֆոմաները, ճիշտ Խոչկինյանը հանդիպում է եւ ավելի մեծահասակների մոտ, բայց նախընտրելի հասակային կատեգորիան այն է, որը որ ես ասեցի, ավելի երիտասարդ են, ոչ Խոչկինյան լիմֆոմաները չունեն նախասիրություն, որ հասակն են նրանք ավելի հաճախ ընդգրկում։ Այս դեպքում 30 տարի գեղձի արկայությունը շատ հավանական է, մեր հարգելի հարցտվողը մեծահասակ է, շատ հավանական է, որ նա ունի պրոբլեմներ, ցավոք սրտի հետադարձ կապ չկա եւ ես հարց չեմ կարող տալ, բայց շատ հավանական է, որ պրոբլեմներ են եղել ատամների հետ, շատ հավանական է, որ կա պրոտեզավորում եւ կա քրոնիկ օջախներ, բերանի խորոչի քրոնիկ օջախներ։ Եթե այդ գեղձերը նույն չափի են, նրանք չեն մեծանում, այնուամենայնիվ երևի կարիք կա մեկ անգամ դիմել բժշկի, միգուցե անգամ պոլիկլինիկա, եթե բժշկին դա ինչ որ մի անհանգստություն, եթե բժշկան անհանգստանա, նա պարտադիր ձեզ կուղարկի արդեն նեղ մասնագիտական ենթածնոտային ավշային հանգույցները, դա առաջի պատնեշն է բերանի խորոչի, դրա համար եթե միայն ենթածնոտային ավշային հանգույցներն են, նրանք առանձնապես մեծ տագնապ արունաբանի մոտ չեն առաջացնում։ Բժշկուհի էլի ունենք հեռախոսազանգ, լսենք, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարինա Մելիք Անդրեասյանին ես մեծ շնորհակալություն եմ հայտնում, շնորհիվ իր ճիշտ բուժման, իմ ամուսինը ապրում է արդեն 7 տարի լիմֆոմայով, լիմֆատիկ գեղձերի հիվանդությունով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հաճելի է միշտ այսպիսի զանգեր լսելը։ Բժշկուհի, էլեկտրոնայինով նույնպես հարց ստացանք այս ընթացքում, հեռուստադիտողներից մեկը, իդեպ մենք արդեն պետք է նաև բուժման մասին խոսեինք, հարցնում է, խնդրում եմ ասեք, հիմա Հայաստանում եղած մեթոդներով, տեխնոլոգիաներով հնարավոր է բուժվել լիմֆոմայի 4-րդ աստիճանի դեպքում, ստադիայի դեպքում։ Նախ այդ ստադիաները 4-րդը համարվում է ծանր փուլ, թե դրանից հետո իհարկե ամենատարածում փուլը, այսպես ասենք, ամենատարածում, երբ որ պրոցեսի մեջ ընդգրկված է 1 կամ 1 խմբի ավշային հանգույց, դա առաջի շրջան է, երբ որ 2 կամ մի քանի, բայց ստոցանուց մի կողմի վրա, այսինքն կամ վեր կամ ստոր ստոցանային, այո, ներքև, բայց ոչ 2 կողմի, ուրեմն դա երկրորդ շրջանն է, երբ որ կան պերիֆերիկ եւ փայծախ, արդեն երբ որ կա ինչ որ փայծախի մեծացում կամ լարթի ախտահարում կամ դա արդեն երրորդ շրջանն է, իսկ չորրորդ շրջանն է, երբ որ մենք ունենում ենք պրակտիկորեն պերիֆերիկ ավշահանգույցների մեծացում 2 կողմ եւ արդեն եւ աճուկային եւ որովայնի շրջանում կարող է լինի, կարող է լինի փայծախ եւ կարող է լինի, երբ որ որևէ օրգանի ախտահարում կա, լինում է թոքի, լինում է ստամոքսի, հազար աղիների, դա տարբեր։ Ես ձեզ ասեմ, նախ պետք է հավատալ, որ հնարավոր է այնուամենայնիվ ստանալ բուժումը Հայաստանում, լիարժեք բուժումը Հայաստանում, բուժումը ծանր բուժում է, բայց բուժումը դա ցիկլային բուժում է հիմնականում, եւ գիտեք ինչ կա արունաբանության մեջ, դա հիմա բժշկությունը ընդհանրապես անցնում է ընդհանուր պրոտոկոլների, արունաբանության մեջ դա շատ ընդունված է, չկա բուժում, որը որ Հայաստանում մի ձևի են բուժում, Հայաստանում այլ է, Գերմանիայում այլ, դա ընդհանուր մշակված մեծ կենտրոնների կողմից մշակված պրոտոկոլային բուժում է, որը որ հետո արդեն չգրված օրենքի ուժ է ունենում եւ որը արդեն ամբողջ աշխարհի արունաբանները, ռուսկաբանները արդեն կիրառում են եւ բոլորը, դա ոչ մեկը չի հորինում, այսդեղն էլ մտցնեմ կամ այսդեղաչափի ինչ որ մի փոփոխություն կատարեմ, դա ստանդարտ պրոտոկոլներ են, որոնք որ մենք կիրառում ենք, բուժումը իհարկե
գիտեք ինչ կա։ Ինչպես է տեղի ունենում բժշկուհի։ Բժշկ, բժշկ դասական ձևը փաստորեն այս հիվանդության լիմֆոմայի կուրսային, քիմիոթերապիան, ճառագայթային։ Դա կուրսային քիմիոթերապիա է, որը որ հիվանդները ստանում են կուրսը, նայած որ տարբերակն է, նայած ինչ շրջանն է, դա տարբեր կուրսեր են ընտրվում են եւ ելնելով այ իմ վերնշված իմունոֆենոտիպիկ եւ իմունոհիստոքիմիական տվյալներից ելնելով կուրսերը տևում են տարբեր կուրսեր են չեմ ուզում հիմա ինչ որ մի կոնկրետ թիվ ասեմ բայց 5-ից 14 օր հիմնականում այդ կուրսերը տևում են այդ օրերին հիվանդը կամ միայն ներերակային դեղեր է ստանում ինչ որ կոնկրետ օրեր կամ նա ստանում է ներերակային եւ զուգահեռ խմում է ինչ որ դեղորայք հետը միասին հետո պարտադիր գնում է 21 կամ 28 օր միջ կուրսային ընդմիջում որի ժամանակ հիվանդը պրակտիկորեն բացարձակապես ոչ մի բուժում չի ստանում եւ հետո նա նորից կրկին գալիս է գնահատվում է նախորդ կուրսի արդյունավետությունը եւ կատարվում է հաջորդ ու ուզում եմ ասեմ որ այդ վերնշված իմ նոր մեթոդիկայի շնորհիվ ընդհանրապես գոյություն ունի 21-րդ դարի ուռուցկաբանության եւ արյունաբանության մեջ գոյություն ունի թիրախային թերապիայի տերմին, այսինքն թարգեն թերապիա, ելնելով կամ բջիջներ, յուրաքանչյուր բջիջի վրա կա իր հիվանդագին այդ հակագենը, եւ հիմա կոնկրետ տարբեր դեղեր են կիրառվում եւ դեղեր կան արդեն, որոնք որ ազդում են միայն այդ հիվանդ բջիջի վրա, դա կոչվում է թիրախային ազդեցությունները, նրանք ճանաչում են, նրանք ներերակային են ներարկում հիմնականում եւ նա ճանաչում է միայն հիվանդ բջիջը եւ հիվանդ բջիջն է վերանում չի վերանում կողքի առողջ բջիջները տարգեն թերապիան նույնպես այսօրվա օրով կիրառվում է Հայաստանում եւ կարծում եմ որ պետք է գիտեք մութ թունելը բայց թունելի վերջում լույս տեսնելը միշտ պարտադիր պետք է ես կարծում եմ հարգելի հարց տվողը պետք է սկսի պետք է անցնի ճանապարհը իսկ ինչպես կլինի պետք է հուսալ որ հնարավոր կլինի համենայն դեպս լավացնել վիճակը լավացնել կյանքի որակը իսկ այնտեղ արդեն կյանքը ցույց կտա հասկանալի է բժշկուհի շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար մեր եթերի ժամանակը սպառվեց շնորհակալություն կրկին այո հարգելի հեռուստադիտողներ հիշեցնեմ որ այսօր մեր տաղավարում մեր արյունաբանության կենտրոնի մեծահասակների բաժանմունքի վարիչ բժշկական համալսարանի արյունաբանության ամբիոնի դասախոս Մարինե Մելիք Անդրեասյանը եւ մենք խոսում էինք լիմֆոմա հիվանդության մասին, քանի որ այսօր սեպտեմբերի 15-ը լիմֆոմայի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Սա մի առիթ է մեկ անգամ եւս այս հիվանդության մասին խոսելու, իրազեկելու եւ ինչպես բժշկուհին նշեց ճիշտ է, սա ամենադժվար հիվանդություններից է, բայց թունելի վերջում ինչպես ասում են լույսը կա եւ մարդու հավատը նախատրամադրվածությունը իր հիվանդության բուժման համար շատ կարեւոր է։ Միացեք բժիշկներին եւ պայքարեք հիվանդության դեմ։ Այսօրվա համար մենք այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, ժամը 18-ին, առողջ եղեք։